Հիմա ստեղծվում է այսպիսի հրատապությամբ, չգիտեմ, ինչ ներ խանգարում, որ ավելի ոչ արտահերտ նստաշրջանով ես հարցը քննարկել, ինչով եք պայմանավորվում, որ տարեվերջին ներկայացվեց այս նախագիծը, ինչու այսքան հրատապ, և արդյոք այս հիմքում ես ցանկանայի շեշտել, ինչ որ երկրի հատուկ ծառայությունների մասին օրենքը հիմք ընդունել եք, թե չէ, և արդյոք այս հարցը քննարկվել է կամ այս հրատապությունը պայմանավորված է օրերս Հայաստանում գտնված բրիտանական հատուկ ծառայության ղեկավարի ներկայության հետ։ Մեր ընդունվող օրենքները չեն կարող երբևէ կապ ունենալ որևէ արտերկրյա պաշտոնյայի հետ։ Հրատապության մասին կառավարության նիստում խոսել ենք դրա մասին, հրատապությունը մինչև այդ է առաջացել, և ընդհանրապես Հայաստանի ներքին գործընթացները կապել ինչ-որ այլ երկրների պաշտոնյաների հետ, ժամանակակից Հայաստանում այդքան էլ տրամաբանական չէ։ Ուսումնասիրել, բնականաբար կատարել ենք այդպիսի աշխատանք, լայնածավալ աշխատանք են կատարել, փորձել ենք հասկանալ, թե տարբեր երկրներ ինչպես են այս կառույցի ձևավորումը կամ այս կառույցի գործնեությունը կարգավորող օրենքներ ընդունում և համակարգը աշխատեցնում, բայց հիմնականում մեր ելակետը եղել է այն, թե ինչ է անհրաժեշտ Հայաստանի, և օրենքը ամբողջովին արտացոլում է մեր անհրաժեշտությունը։ Շնորհակալություն։ Արձագանք։ Ամեն դեպքում կխնդրեի նշել, կա երկիր, որի օրենքները հիմք են ծառայել այս օրենքը ընդունելու համար, և ավելացնեմ նաև, որ ինչպես շատ ճիշտ նշեցիք, և ցանկալի է, որ այդպես լինի, որ Հայաստանում որևէ երկրի պաշտոնյայի կամ որևէ երկրով պայմանավորված չորոշումների ընդունումը, բայց քիչ առաջ մենք լսեցինք, որ հարցերին պատասխանելից, թե ինչ է արվում Արցախի շրջափակումը վերացնելու համար, դուք անդադար կրկնում եք, որ այդ խնդրով պետք է զբաղվի ռուսաստանյան խաղաղապահ զորախումբը։ Իհարկե, մենք գիտենք, տեղյակ ենք, որ նրանց վերադրված է նման խնդիր, բայց Արցախի անվտանգության երաշխավորը հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունը, և այդ առումով դուք պետք է ամեն կերպ աջակցեք, գուցե հասկանաք ինչով, որ ռուս խաղաղապահները այդ հարցը ժոպե առաջ լուծեն։ Շնորհակալություն։ Նախ, չկա որևէ կոնկրետ երկրի օրենք կամ օրենքների շրջանակ, որը հիմք է հանդիսացել, մենք ընդամենը ուսումնասիրել ենք այդ այլ երկրների փորձը, հասկանալու համար, թե ինչպես են այլ երկրները այսպիսի իրենց երկրների առաջ կանգնած խնդիրները լուծել, բայց չկա կոնկրետ որևէ երկիր, որի փորձը հիմք է հանդիսացել այսպիսի օրենք գրելու համար, կարող ասել, որ ամբողջովին հիմքը հանդիսացել է Հայաստանի օրենսդրական դաշտը և մեր անհրաժեշտությունները։ Ինչ վերաբերում է Լաչինի Միջանցքի փակմանը և այդ պրովոկացիային, նոյեմբերինով հստակ նշված է, որ Լաչինի Միջանցքը անցնում է Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերի վերահսկողության ներքո, և այստեղ հստակ է, թե պարտավորությունները, որ երկիր, թե ինչ է կատարում։ Մենք այս առումով բնականաբար աշխատում ենք Ռուսաստանի Դաշնության հետ, բայց ես ուզում եմ նաև, որ դուք հասկանաք, որ նոյեմբերի 9-ով հստակ նշված է, ով ինչ պարտավորություն, այսքանը։